Բարև ձեզ իմ սիրելի YouTube-յան, TikTok-յան հետևորդներ։ Այսօր ես ուզում եմ կազմել ձեզ համար, օրինակի համար, ցույց տալով Աստղը թվագիտության հետ կապված բոլոր 5 ոլորտները, ինչպես դա կարող ենք մենք հաշվել։ Եվ այսպես, ասենք թե մարդը ծնվել է 15-ին, այսպես դնենք, երևում է ձեզ, ծնվել է 15/01 1971-ին, Այստեղ մենք կազմում ենք մարդու աստղը, և կազմում ենք անձի աստղի 5 ոլորտները։ Առաջի թիվը մենք այստեղ տեսնում ենք 1-ին 5, 6 է, այսինքն ձեր 15-ն է, որը 6-ն է, կազմելով հաջորդը մենք, այսինքն սա ներկայացնում է ձեր ծնված օրը, 6 թիվն է, սազնանյա։ Երկրորդ ոլորտը ձեր ամսվա 01-ն է, որը տեսնում եք, այստեղ մի փոքր, 01-ը, ձեր երկրորդ ոլորտն է, որը 2-ն է, ներողություն 01-ն է, որը ձեր թիվը հենց 15/01, խոսքի օրինակ մարդինց դիմել է 01-ն է, հաջորդը երկրորդ, որ ավելացրեցինք, երրորդն է, երրորդ գագաթը, երկրորդ ոլորտը 1 թվանշանը, դա այն ոլորտն է, որը ցույց է տալիս ձեր ցեղի հետ կապված հարցերը, դա ցույց է տալիս հենց ձեր ամիսը։ Իսկ երրորդ ոլորտը դա բավականին շատ հետաքրքիր է, ձեր որ ծնվել եք 1971, ընդհանուր թիվն է, 1-ին գումարում ենք 9, 10, 10-ին գումարում ենք 7, 17 և 1 էլ 18։ Այստեղ ակտիվանում է 9 թիվը, որպեսզի դուք իմանաք։ Այսինքն երրորդ ոլորտը դա խոսում է, ցույց է տալիս ձեր ֆինանսական հաջողությունները, որը կարող է ցույց տալ ձեր տարվա ելակետի թիվը։ Հաջորդը մենք անցնում ենք, ինչպես ենք ստանում 4-րդ ոլորտը։ 4-րդ ոլորտը դա արտացոլված է ձեր սիրային ոլորտը, մարդկանց հետ հարաբերությունների ոլորտը, որտեղ մենք այս 3 գագաթները գումարում ենք իրար, 6-ին 1, 7, 7-ին 9, ինչ ենք ստանում։ 18, 1-ին 8, այստեղ ստանում ենք 9։ 9 թվանշանը, սա ձեր հենց 4-րդ ոլորտը մենք ստացանք, այսպես նշեմ, որ դուք տեսնեք, սա առաջի գագաթն է ձեր, այսպես, սա ձեր երկրորդ գագաթն է, ոլորտը, սա ձեր երրորդ ոլորտն է, ստացանք ձեր 4-րդ ոլորտը, որը հարաբերությունների սիրո հետ էր կապված։ Հիմա ինչպես ենք ստանում մենք 5-րդ ոլորտը, այս ընդհանուր գումարները մենք գումարում ենք իրար և ստանում ենք 5-րդ գագաթի ոլորտը, այսինքն դա այն ոլորտն է առողջության, որը բոլոր այս 4 կետերի գումարն է։ Հիմա հաշվենք, ընդհանուր։ Այստեղ ստանում ենք 25, 5-ին գումարած 2, 2-ին գումարած 5, անում է 7։ Բոլոր ոլորտը ստացանք, դուք ունեք նաև միսիայի, այդ մասին մենք կանցնենք հետո, միսիան այստեղ է, ընդհանուր ոլորտները այսպես գումարում ենք և ստանում ենք մենք մարդու այս 5 գագաթների ընդհանուր միսիան, ձեր այս թվերի մեջ է, որպեսզի դուք իմանաք։
Ասենք թե, հա, հեսա ես քիչ անց ձեզ կբացատրեմ, ցույց տվեցի, արդեն հասկացաք։ Այսինքն, ընդհանուր յուրաքանչյուր եռանկյունին կարող է ցույց տալ ձեր բոլոր ոլորտները, հա, եւ ձեր կյանքի ընթացքում ձեր բոլոր ծրագրերը, ներառված աստղի 5 այս եռանկյունների հենց ներսում։ Ասենք, դուք ուզում եք հասկանալ, հա, ինչպիսի առողջական վիճակ ունեք ներկա պահին։ Այդ դեպքում մենք կարող ենք վերլուծել, հա, հենց այս վերջի 5-րդ գագաթը, որը ես ձեզ քիչ առաջ ցույց տվեցի։ Դա 7 թիվն է, տեսնում եք։ Ահա։ Եվ այստեղ յուրաքանչյուրը կարող է ձեզ ցույց տալ, թե ձեր մարմինը ինչ տրամադրվածություն ունի այս կամ այն հիվանդության նկատմամբ։ Բոլորը ձեր հենց ժառանգական հիվանդություններն էլ կարող է ցույց տալ։ Եվ վերլուծելով այս ամբողջ աստղը, մենք կարող ենք անձին ասել հնարավորություն տալ, եւ անձը բավականին շատ հետաքրքիր հնարավորություններ կարող է ստանալ ուղղելու իր սխալները եւ միգուցե իր կյանքում հետագայում ինքը հասկանա, թե ինչ իրադարձություններ, հա, կարող են խոսել, ինչ իրադարձություններից ձեր կյանքից թեկուզ կապված առողջության հետ, որպեսզի դուք կարողանաք ինչ-որ ծրագրեր, հա, առողջական հարցերը ձեր լուծել, նպատակներ դնել ձեր կյանքում եւ սկսել հասնել ձեր նպատակներին։ Այստեղ մենք պետք է բացատրենք, որ մարդը կարող է հասկանալ, թե ինչ կարողություններ ունի նա, ինչ հնարավորություններ կարող է ունենալ եւ ինչն է արգելափակում անձի այս կամ այն գործունեությունը ծավալելու համար, հա։ Մանրամասը խորհրդատվության համար կարող եք ինձ զանգահարել կամ ձայնային հաղորդագրություն ուղարկել իմ WhatsApp, Telegram +374 93 40 45 37 կոնտակտով։